Добрый вечер. Сегодня гостем студии «Антитопор» является Люсене Саакян, доцент, тюрколог, кандидат филологических наук, руководитель отдела армяновических исследований армяно-османских отношений. Добрый вечер. У нас будет разговор проходить на армянском языке, но те, кто нас смотрит по ту сторону экрана, будет действовать подстрочный перевод, поэтому, я думаю, удобно будет всем. Люсене Сурьяновна, вот хотелось бы узнать, недавно вы в очередной раз вернулись с поездки по Западной Армении, изучаете этнографию, и я смотрю, написали уже несколько изданий по вашей поездке в Западную Армению. Ну, понятно, почему привлекла Западная Армения, а почему вы выбрали в качестве своих исследований именно амшенских армян, именно амшен? Նշեմ, որ ես արդեն երկար տարիներից զբաղվում եմ Արևմտյան Հայաստանի տարբեր գավառների պատմությամբ, Բայբուրտի, Սպերի, կազմել եմ, գրել եմ այդ գավառների վերաբերյալ մենագրություններ, ներկայացրել եմ տեղանունները, ժողովրդագրությունը, նաև ցույց եմ տվել, թե թուրքական կողմ ինչպես է կեղծում փաստերը, հարմարեցնելով իր պատմագրությանը, և ընթացքում նաև համշենի մասին բավական նյութեր էր ինձ հանդիպում, ես դրանք մի կողմ էի դնում, և 2005 թվականին իմ ձեռքն անցավ Ստամբուլում լույս տեսած մի CD, որը Վովա Խումբներ կատարում համշենցիների, լսելով այդ երգերը շատ ինձ համար տպավորիչ էր, որ նրանք կատարում էին իրենց տեղական դիալեկտով, իրենց տեղական բարբարով, և դա կարծես առիթ հանդիսացավ և այդ երգերի բառերը հասկանալու և ամիջապես անցնելու համշենցիների ուսումնասիրությանը, և սկսեցի տարբեր հոդվածներ գրել, նաև ինձ հաջողվեց այցելել պատմական հայոց համշեն գավառի տարբեր շրջանները, այնտեղ տեղում ուսումնասիրություններ կատարել, հասկանալ, թե ինչպիսին են իրապես այդ իսլամացման հետևանքները, քանի որ այսօր շատ է խոսվում իսլամացված հայության սերունդների մասին, տարբեր էմոցիոնալ, այսպես զգացմունքային մեկնաբանություններ է արվում, և ես փորձեցի ավելի գիտական հիմքերի վրա քննել հարցը. Եվ ինձ հաջողվել է լինել Ռիզեի նահանգում, համշենցիների բնակավայրերում, հիմնականը նրանք ապրում են Չամլհեմշին, համշեն, Չայելի, Իքիզդերե, Փազար գավառներում, և լինել Արդվինի համշենցիների բնակավայրերում. Նշեմ, որ դեռևս 8-րդ դարում այստեղ հիմնվել է հայկական հայոց իշխանությունը, և հնագույն ժամանակներից այս տարածքը համարվել է հայ ժողովրդի կազմավորման կարևոր օջախներից մեկը, և արդեն 8-րդ դարում հիմնվում է համշենի իշխանությունը, և հենց համշեն անունը գալիս է համամ ամատունու անունից, թա պետք է ասել, որ թուրքական կողմը նույնիսկ այս անունն է փորձում կեղծել և տարբեր հետաքրքիր մեկնաբանություններ անել. Неужели там не осталось никаких вот армянских топонимов? Այնտեղ պահպանվել են հայկական տեղանուններ, և ես այս գրքում հավաքել եմ համշենցիների խոսքում մնացած տեղանունները. Ասեմ, որ հիմնականում թուրքական կողմը փորձել է ժամանակի ընթացքում բոլոր տեղանունները մոռացության մատնել, փոխել, բայց յայլաների, արոտավայրերի, աղբյուրների, գետերի, անտառների, նման փոքրիկ օբյեկտների անունները դեռևս մնացել է համշենցիների բարբարով, դա իրենց լեզվից չեն կարողացել հանել։ Վերադառնալով ասեմ, որ շուրջ 5 դար համշենցիների այդ համամամատունու հիմնած իշխանությունը պահպանել է իր ազգային դիմագիծը, և սկսած արդեն 16-րդ դարից, երբ տարածքը անցավ Օսմանցիների տիրապետության տակ, այստեղ իրականացվել են իսլամացման քաղաքականություն, 18-րդ դարում համշենի տարածքում տեղի ունենում բավական դաժան իսլամացման քաղաքականություն, տեղում ֆիզիկական սպառնալիքով ստիպում էին մարդկանց իրենց կրոնը փոխել, և պետք է ասել, որ ցավոք սրտի սկզբնական շրջանում մի մասը առերես է ընդունում իսլամ, բայց ժամանակը ցույց է տալիս, որ 3 դարերի ընթացքում
Шатере морацан իրենց հայկական ինքնությունը, անգամ Ռիզեի շրջանում կորցրեցին իրենց լեզուն։ Նաև ասեմ, որ Օսմանյան իշխանությունները չէին բավարարվում միայն կրոնը փոխելով, այլև լեզվական ասիմիլյացիայի համար նրանք նույնիսկ կտրում էին մարդկանց լեզուները, այսպիսի դաժան միջոցների էին դիմում, որպիսի կտրեն իրենց արմատներից։ Եվ համշենցիների այն հատվածը, ով դիմադրեց և պահեց քրիստոնեությունը, սկզբնական շրջանում դուրս եկավ և տարածվեց, սփռվեց Սևծովի հարավարևելյան ափերով մեկ, Տրապիզոն, Սամսուն, բայց 15 թվականի հայոց մեծ եղեռնի ժամանակ նրանք ստիպված լքեցին իրենց բնակավայրերը և հաստատվեցին Ռուսաստանի սահմաններում, նաև Հայաստանում։ Իսկ կրոնափոխների մի խումբ էլ տեղափոխվել է և հաստատվել է Արդվինի շրջանում, և զարմանալի է, որ դեռ այսօր այդ մեծ թուրքական օվկիանոսում նրանք կարողացել են պահել իրենց տեղական խոսվածքը բարբարը, թեև իհարկե կան ուրեմն թուրքերենից ազդեցություններ կան։ Արմենских слов у них вообще имеются там немало, наверное, нет? Ռիզեի արդեն թուրքախոսների լեզվում պահպանվել է հայերեն բարեր, հայկական, այո, հայերեն տեղանուններ, եւ ես այս գրքում հավաքել եմ այդ տեղանունները այցելության ժամանակ, որոնք շատ հետաքրքիր լեզվական փաստեր են, նաեւ շատ կենցաղային բարեր են պահպանել, աշխատանքային գործիքների բարեր են պահպանվել, մեղվապահության տերմիններ են պահպանվել, իսկ Արդվինում նրանք ուղղակի խոսում են իրենց տեղական բարբարով, диалектов. А можете привести примеры, которые вот они еще используют из армянских слов? Ярки կարող եմ վերել, ասենք диалектից կարող եմ վերել հատված, կոնկրետ Վովախմբի Հիկմետ Աքչիչեքի երկերից, ասենք ասում է, ասա ոնդեր ասա, քուդար դշատա, ասա ոնդեր ասա, քուդար դշատա, բազի բիրկալիսկու լերնիվեր պադա, հաճախ դու քայլում ես սարնիվեր պայտ հավաքելու, գարուն գաուն գա գուգուն գոնչակու, գարուն կկա գուգուն կկանչի, ուտարապես այսպես է նրանց լեզուն, ասենք իրենք բարևելուց ասում են մեզպես բարև, ինչպես ես, կամ ասում են պետք ես դա, այսինքն մի բանի պետք ես, կամ ասում են շատ գեղեցիկին, ասում են շատ էրոնդ, շատ գեղեցիկ, էրոնդը հայերեն երանդուն բառն է, նաև ասեմ, որ այս համշենի այս բարբառը համարվում է հայերենի հնագուն բարբարներից մեկը, որտեղ շատ մեծ թվով գրափարյան բարեր են պահպանվում, և բավական խրթին բարբար է, և Հայաստանում ձայնհամշենական թերթի խմբագիր Սերգեյ Վարդանյանը այս բարբարի լավագույն գիտակներից մեկն է, ինձ նաև հաջողվել է այդ Ռիզեի թուրքախոսների միջից գրառել ուրեմն տեղանուններ, մի քանի օրինակ ուզենամ։ Они даже здесь у вас указаны, да? Այո, ես գիրքը հրատարակել եմ հայերեն, ռուսերեն, թուրքերեն, և նաև սա համշենի Չամլհեմշինի զիլքալե բերդն է, այնտեղ կա նաև մեկ այլ հին բերդ, քալեի բալա, на трех языках она, այո, да, армянский, турецкий и русский. Նաև այստեղ լուսանկարներ են գրքում դրված համշենցիների այսօրվա կերպարը ներկայացնելու, նրանց կենցաղը ներկայացնելու, այստեղ ուզենայի նաև ցույց տալ մեր ճանապարհին մենք անցանք Արտանուճի, Արտանուճում գտնվող ուրեմն կիրճն է սա, որտեղ իրենք համշենցիներն են հիշում, պատմում, թե ինչպես են ցեղասպանության տարիներին այս կիրճից հայերին ցած գլորել, ասում են նրանց ձայները այնքան բարձր էր, որ նույնիսկ դրա համար այս կիրճը կոչվեց Ջեհեննեմ դերեսի անունը տվեցին։ Ես մի քանի օրինակ կարդամ գրանցած տեղաններից, սրանք կոչվում են միկրոտոպոնիմներ, միկրոտեղանուններ, և մեզանում շատ քիչ է ուսումնասիրված այս տեղանունները, օրինակ ասենք Վարին թև, Վարին թև մաքուր հայերեն բառ է, ներքևի թև իմաստով է տրված, ունենք վետ քար, որը նույնպես մաքուր հայերեն է, նորից վետ նշանակում է վերին քար ձևը, ջինջուն դաղը, ջինջուն ճնջղուկի թրչուն է, ճնջղուկի սար, տեսեք նաև թուրքերեն բաղադրիչը կա, սալես նշանակում է սալ երես, նորից մաքուր հայերեն է, ունենք օտ նախպուր, որը յոթ նախպյուր ձևն է,
Նաև գրառել եմ նրանցից զգալիթվով անուններ, որոնք հին հայկական գերդաստանների անուններն են, որ պահպանվել են, օրինակ իրենց մոտ կա Գինոսի տուն, Կիրակոսի տուն, Ավետիքի տուն, բայց ցավոք արդեն այդ անունները նույնպես փոխվել են եւ թուրքական անուններ են պահվել։ Ես կուզենայի նշել, որ այնուհանդերձ թուրքական միջավայրը իր դերը կատարել է եւ ժամանակը ցույց է տալիս, որ նրանց մոտ իրենց ինքնությունը identity, ինքնությունը նրանց մոտ ուրեմն ժամանակի ընթացքում փոխվել է, եւ թեև Արդվինի շրջանում պահել են հայերենի իրենց խոսվածքը, բայց անգամ այդ բարբարով խոսողների մեջ մենք հանդիպեցինք մարդկանց, ովքեր իրենց հայ չեն համարում, իրենց համարում են, ասում են, որ մենք գիտենք, որ ունենք հայերի հետ պատմական կապեր, մշակութային կապեր։ Это говорит молодёжь или это говорят взрослые люди? Եվ մեծերն են ասում նրանց մեջ, եւ ուրեմն երիտասարդները։ То есть ещё не всё потеряно, да? Ես կասեի, որ չկորել է, որովհետեւ նրանք փաստորեն մոռանում են իրենց արմատների մասին խոսել, կամ ասենք ավելի ճիշտ չեն ուզում այդ մասին խոսել, եւ իսկապես շատերը իրենց հայ չեն համարում, որովհետեւ նրանք ավելի շատ թուրքական մշակույթի ազդեցության տակ են գտնվել, թուրքական դպրոց են գնում, թուրքական բանակ են հաճախում եւ ինտեգրվել են թուրքական կյանքին։ Вот есть такая вот ещё внутренняя, да, потребность самоидентификации, да? Кем ты себя по духу ощущаешь? Если они говорят о том, что их предки были армянами, вот из общения с ними, вот как вы, не будем слушать то, что говорили они, да, вот как вы прочувствовали, осталось в них вот армянский вот характер, вот именно армянскость вот такая, которую вот мы с вами воспринимаем, вот со стороны, если посмотреть на них? Или это уже всё, это уже турецкое? Գիտեք, սա մի քիչ բարդ խնդիր է, եւ մենք ընդհանրապես հայերս շատ ենք սիրում այս հարցերին այսպես էմոցիոնալ մոտեցում ցույց տալ։ Ես առիթ եմ ունեցել նրանց հետ, իմ ազգականների հետ միասին եմ այցելել, նաեւ նրանց տներում հյուրընկալվել, եւ ասեմ, որ իսկապես այն հատվածը, ում հետ որ ես շփվում եմ, նրանց մեծ թիվ են կազմում մարքսիստական գաղափարներ կրողները, որ ինձ համար սկզբում շատ տարօրինակ էր, ես շատ զարմացա, երբ որ իմացա, որ Արդվինի համշենցիների մեջ կան ֆանատիկ մոլերանտ մարքսիստներ, կոմունիստներ, այսինքն այո, այսինքն նրանց տներում եւ օֆիսներում կարող եք տեսնել Լենինի նկարը, Մարքսի նկարը եւ Դեմիրճանը չկա, եւ այստեղ հետաքրքիր մի հանգամանք, որ լինելով աթեիստ, մարքսիստ, նրանց մոտ իսլամը մի տեսակ դուրս է մղվել իրենց կյանքից։ То есть как полезно им преподать коммунизм, да? Այո, եւ այդ մարքսիզմի գաղափարները, իմ կարծիքով, դա թուրքական ազգայնական միջավայրում իրենց սեփական տեսակը պահելու մի ձև է։ Այսինքն համշենական տեսակը, ոչ թե հայկական, այլ համշենական։ Իրենք ասում են, մենք շատերը ասում են, մենք գիտենք, որ ունենք հայկական ծագում, բայց մենք ոչ հայ ենք, ոչ թուրք ենք, մենք համշենցի ենք, ունենք մեր տեղական, այո, ունենք մեր, եւ դա ամենատարածված տեսակետն է Արդունի շրջանում։ Ես ուզում եմ կրկնվել, որ անգամ հայերեն են խոսում մարդիկ, եւ ես նաեւ դոկումենտալ ֆիլմ եմ պատրաստել, քիչ հետո կներկայացնեմ, այդպիսի նաեւ կադրեր կա, որ մարդը խոսում է հայերեն, բայց ասում է, ես այստեղյակ չի, որ հայերեն է խոսում, տեղյակ չի, որ ծագումով հայ է, եւ ես կուզենայի, որ ծագումը եւ ինքնությունը, այսինքն identity-ն չշփոթենք, որովհետեւ ծագումն այլ բան է, ինքնությունը այլ բան է, եւ ժամանակի ընթացքում նրանք կորցրել են հայկական ինքնության շերտերը, մշակույթը, կապվածությունը հայկական մշակույթի հետ,
Որովհետև Թուրքիան, թուրքական քարոշչությունը պրոպագանդան ամեն օր աշխատում է. А вот вам не кажется, что то, что они некоторые себя считают марксистами, некоторые себя считают не армянами, не турками, а именно амшенцами, что это некий такой щит? Не потому, что они коммунисты, или не потому, что они амшенцами хотят быть, а не армянами или турками, а вот такой вот щит, скажем, от властей, отгородиться. То есть все-таки страх у них существует, да, перед властями Турции? Гитек инч, шат хамарцакен иренк, митингнер энанум, կպետության կառավարության դեմ այս վերջի դեպքերին շատ ակտիվ էին մասնակցում էին, բայց նաև դրանց կողքին համշենցիների մեջ կարելի է տեսնել նացիոնալիստներ, որոնք թուրքական ազգայնական կուսակցությանն են հարում, այսինքն ինտեգրված են թուրքական հասարակության կյանքի մեջ, են նրանք ամբողջովին տարալուծվել, հայերեն բառը ասեմ, տարալուծվել են, և կարելի է տեսնել մոլերանտ մահմեդականների Ռիզեի շրջանում, բայց հիմնականում ի մեծամասնության մոտ նկատվում է մի տեսակ իսլամից մի փոքր այսպես ավելի հեռացում, երիտասարդների մոտ է դա նկատվում, և եթե առաջ նրանք ամուսնանում էին միմյանց մեջ, հիմա արդեն խառը ամուսնություններ են տարածված, թուրքերի հետ են ամուսնանում, քրդերի հետ են ամուսնանում, և դա նույնպես ազդում է, որ նրանք հեռանան իրենց արմատներից, հեռանան իրենց մշակույթից, արդեն հեռացել են արմատներից. Շատերի մոտ հայկական այդ ծագումը ընդամենը հիշողության ձևով է արտահայտվում, այսինքն հիշում են, որ իրանց պապերը եղել են, հայկական ծագում են ունեցել, և նույնիսկ վերջերս լույս տեսավ մի գիրք, հենց համշենցի է գրողը, միգուցե դա թուրքական պատվերով էր, չգիտեմ, որովհետև թուրքական պատմագրությունը շատ ուշադրությամբ հետևում է այս խնդրին, և գրքում ծիծաղելի է, գրքում ամբողջ նրանց խոսվածքը ներկայացված է որպես օղուզական մի բարբար, այսինքն սա կեղծարարության ձևերից մեկն է, քարոշչության ձևերից մեկն է. А вы сами с ними на каком языке разговаривали? Ես ռիզեում խոսում եմ թուրքերեն, իսկ խոպայում նրանց հետ խոսում եմ եւ թուրքերեն, եւ համշենի այդ իրենց խոսվածքով, եւ իրենք շատ զարմանում էին, որ սկզբում որ մենք հասկանում ենք իրենց, դա եւս նաեւ իրենց մոտ մի տեսակ ներքին բաներ առաջացնում, որ իրենք հասկանում են, որ դա թուրքերեն չի, իրենց խոսած լեզուն թուրքերեն չի, և այդ բոլոր կեղծ փաստարկները, ստերը, որ թուրքական պատմագրությունը տարածում է, նույնիսկ հայկական տեղանունները նրանք գրքեր են գրում, ինչու ես վերցրեցի տեղանունները, որովհետև մաքուր հայերեն, օրինակ ասենք ճանճ աղբյուր բառը, որը ճանճ և աղբյուր, մաքուր հայերենը, ճանճը մեղուին են ասում, մեղվապահության, այսինքն մեղուով, մեղուներով լի մի տեղ, մի աղբյուր, այս հայերեն բառի մեջ բազմաթիվ օրինակներ կարող են վերել, սա մի օրինակ է, փնտրում են թուրք թաթարական տարրեր, աղբյուր բառը, ջանջախփա, ինչ-որ այսպիսի բացատրություններ են տալիս, որը միայն կարելի է տրամադրություն չունենալու ժամանակ կարդալ և ծիծաղել, որովհետև դա լուրջ չի, և նաև ես գիրքը հատուկ արել եմ թուրքերեն, որպիսի և համշենցիները կարդան, իմանան այդ բառերի իսկական արմատները, ծագումը, և նաև թուրքական պատմագրությանը պատասխանելու մի ձև է սա։ Я вот смотрю, у вас еще тут одно издание. Սա ավելի վաղ եմ գրել, տեղանունների թուրքացումը Օսմանյան կայսրությունում և հանրապետական Թուրքիայում, որը նույնպես երեք լեզվով է, հայերեն, ռուսերեն և անգլերեն, գիրքը Մոնրեալում է լույս տեսել, և գրքի հենց հիմնական բուն նպատակը երկու քարտեզ է ներկայացված, նպատակն է ցույց տալ, թե ինչպես Օսմանյան կայսրությունում և հետագայում Հանրապետական Թուրքիայում շատ… Да, вот обратите внимание, кстати, я перебью, да, это карта 1867 года, издана еще в Османской империи,
где четко вот арабскими харфами указаны территории этой Османской империи. И вот она, значит, территория. Биладул Арман. Да, Асинкан хайри еркир хастак нашвацек. да. Лядуль Арман, то есть по-арабски это армянское государство, вот Армения, вот она имеется здесь тоже. То есть своей же рукой они подписали, все это имеется. Има асем ինչու եմ այդ քարտեզները Да. դրել։ Ուրեմն Օսմանյան իշխանությունները ես նաև մեկ այլ մենագրության մեջ եմ գրել։ Այնտեղ նրանք սկզբնական շրջանում Вот տեղանուններին она, Армения. Այո։ Տեղանուններին այդպես ցանկացած կամայական անուններ էին տալիս։ Հետո արդեն ժամանակի ընթացքում ավելի համակարգված բնույթ կրեց եւ տեղանունները տոպոնիմները, գյուղերի անունները, քաղաքների անունները, նրանք կամ թարգմանում էին, կամ թուրքական բառին էին նմանեցնում։ Եվ դա նույնիսկ 17-րդ դարի թուրք պատմիչ Էվլիա Չելեբին է նման բաներ, ստուգաբանություններ արել, կարծես հիմքը դրել է այդ կեղծ պատմագրության։ Օրինակ ասենք Բայբուրտ տեղանունը, որը մաքուր հայկական Բայբերտն է, թուրք պատմիչը այնտեղ սկսում է մանգալ թաթարական տարրեր, բայ եւ յուրտ, ասելով, որ դա այս բայ, այսինքն Բագատը, դա այո, մադեն երի հանքավայր եւ յուրտ բառից է, իրականում դա Բայբեր տեղանունն է Իրանից, բայ հին հայերեն նշանակում է արջերի որջ։ Բերտն էլ բոլորիս հայտնի Բերտն է։ Եվ բազմաթիվ օրինակներ եմ բերել այստեղ, ցույց եմ տվել, որ հատկապես Աբդուլ Համիդի ժամանակաշրջանում արգելվեց Հայաստան բառի գործածությունը, որովհետև արդեն հայկական հարցների հայտ եկել, դիվանագիտական փաստաթղթերում Հայաստան անունը պետք է գրվեր, եւ նրա խորհրդական անգլիամետ Քյամիլ Փաշան հայտարարեց, որ այն ծնոտը, այն բերանը, որ կհամարձակվի ասել Հայաստան բառը, պետք է տեղն ու տեղը ջարդուփ շուրանել։ Եվ շատ անուններ նրանք փոխեցին, Օսմանի է, Համիդի է, Ազիզի է, այսպիսի անուններով էին փոխարինում, ոչ միայն հայկական անունները, բուլղարական անունները նույնպես փոխում էին, ոչ քրիստոնյա անուններ, այսպես են ասում, ոչ քրիստոնյա տեղանունները պետք է փոխեն։ 16 թվականին Էնվեր Փաշան մի հրամանագիր է թողում, հայտարարում, արդեն ցեղասպանությունից անմիջապես հետո, որտեղ պահանջում է, որ բոլոր հայկական, արաբական, բուլղարական բոլոր անունները պետք է ուրեմն փոխվի, եւ ես առաջին անգամ այդ հրամանը Օսմաներենից թարգմանելով հրատարակել եմ երեք լեզուներով, այսինքն տերերը ոչնչացված էին, պետք էր հետքերն էլ սրբեին ոչնչացնել։ Եվ մենք տեսնում ենք, որ Արևմտյան Հայաստանի փոխարեն կիրառության մեջ մտավ Արևելյան Անատոլիա տերմինը, ցավոք սրտի թուրքական քարոշչության արդյունքում Արևմուտքում, Եվրոպայում, Ամերիկայում նույնիսկ ծագումով հայագետներ օգտագործում են Արևելյան Անատոլիան, որը մեզ համար անընդունելի է։ Մենք չպետք է թույլ տանք այդ տերմինի կիրառությունը, եւ ես այստեղ վերել եմ երկու թուրքական այդ քարտեզները, որ ցույց տվեցիք, ցույց տալու, որ Օսմանյան քարտեզագրության մեջ հստակ նշված է Փոքր Ասիայի համար Անատոլիա եւ Հայաստանի համար Էրմենիստան տերմինը, Հայաստան տերմինը, այսինքն դեռ այն ժամանակ նրանք շատ լավ հասկանում էին աշխարհագրությունը եւ տարածքը, բայց քաղաքական նպատակներով մոռացության են փորձում մատնել Արևմտյան Հայաստան եզրը։ Նաև այս գրքում ես բերել եմ օրինակներ, թե որ տարածքներում ինչքան տեղանուն է փոխվել, ցուցակ եմ այստեղ գրել, այստեղ տալիս եմ, մոտավորապես 72,000 տեղանունից 28,000-ը փոխվել է, ասենք օրինակ Էրզրումում փոխվել է 653 տեղանուն, Ադանայում 169 տեղանուն, Ամասիայում 99, Անկարայում 193, Կարսում 398 եւ բոլորը տրված է։ Սա նաեւ ցույց է տալիս, թե այդ տարածքները ինչքան խիտ բնակչություն ունեցել, ինչքան խիտ բնակեցված են։ Вы в этом году собираетесь в этнографическое путешествие? Եթե հնարավոր լինի, իհարկե կուզենամ շարունակել, որովհետեւ ամբողջական մի մենագրություն եմ պատրաստում, գիրք եմ պատրաստում, որոշ տարածքներ կան, որ դեռ դուրս եմ մնացել ուսումնասիրությունից։ Это вот вы сняли
документальный фильм по итогам вашей прошлой поездки. Айо, Микани, Ацелюцный Рижаманак, есть инцетная фоктик камера на Иверцрель, Лусанна Карчакан, аппарата. Сказбумит, к чему фильм Патрастель? Բայց այնքան հետաքրքիր Ну лица у них армянские. Այո, այնքան հետաքրքիր Какой бы паранджи они не были, лица у них армянские. Այո, գենոտիպը հայկական է, աչքերի ձևը, գլխի կառուցվածքը. Да, армянские глаза они выдают. Բայց ինքնությամբ իրենց մտածելակերպով ցավոք սրտի մեծ մասի մոտ կորել է հայկական հայությունը, կարող ենք այսպես ասել, ընդամենը ծագումով են հիշում, որ ունեն հայկական ծագում։ Այսինքն ասիմիլյացիան, ձուլումը դա մի պրոցես է, պատմական մի պրոցես է, որին ցավոք սրտի հայ ժողովրդի այդ հատվածը ենթարկվել է, այդ հատվածը։ Ну всё, спасибо большое за то, что приехали. Побывали у нас в студии, рассказали, очень было интересно, содержательно. Будем ждать вас с итогами поездки в Западную Армению уже в этом году. И на следующий год тоже ждем вас у нас в студии. Это была Алюсина Саакян, тюрколог. Всего доброго, до свидания.